Վիճակագրական կոմիտեի հրապարակած վերջին ցուցանիշներին անդրադարձել է Էկոնոմիկայի նախարարը, վերջին 9 ամիսներին ՀՆԱՃ-ի ցուցանիշը եղել է 7.5%, ըստ Տիգրան Խաչատրյանի հնարավոր է տարին ավարտել ավելի բարձր ցուցանիշով։ Ակնկալիքները չեն բեկվել, դրանք հաստատված են կառավարության ծրագրով, մենք արձանագրել ենք, որ 2023 թվականին ունենալու ենք համախառնակի նացունքի նկատմամբ 23-25% նվազագույնը ներդրումներ հիմնական միջոցներում տարեկան։ Եվ դա ունի երկու բաղադրիչ, առաջինը դա պետական ներդրումների բաղադրիչն է, երկրորդը մասնավոր ներդրումների բաղադրիչն է։ Քննադատություններին, թե խոստացված տնտեսական հեղափոխությունը դեռ չի եղել, Էկոնոմիկայի նախարարը պատասխանել է, որ այն արդեն կա, մենաշնորհների կոռուպցիայի բացակայությունը, հավասար մրցակցային պայմանները հենց դա են վկայում։ Հնարավոր է, որ տարին ավարտվի 7% գերազանցող տնտեսական ակտիվության, բայց մի քիչ ավելի բարձր տնտեսական աճով։ Օտարերկրյա ներդրումների մասին նախարարն ավելի զուսպ է արտահայտվել, ասելով, որ դրանց ցուցանիշները կամփոփվեն տարվա վերջում, բայց ընդհանուր ակնկալիքները կարձանագրվեն 21-23 թվականներին։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։